խոսում ենք հայկականության եւ հայրենասիրության մասին եւ այս թեման ուզում եմ շարունակել նաեւ մեկ այլ ներկայացման մեջ։ Ցանկապատը ներկայացումը Ստեփան Զորյանի համանուն պատմվածքի հիման վրա է։ Այն հանդարտի ամենակքննարկված նախագծերից մեկն է ու հաճախ բացօթյա պայմաններում է բեմադրվում։ Ներկայացումը պատմում է գյուղում ապրող երկու ընտանիքների մասին, որոնց համար ցանկապատը դառնում է կռվախնձոր, աստիճանաբար հեռացնում իրարից ու հասցնում թշնամանքի։ Միասին տարածք կիսելու և խաղաղության մեսիջներով ներկայացումը կարծես հոգին ապաքինելու միջոց է։ Սրա շնորհիվ այն միշտ ակտուալ է ու մտածելու տեղիք տվող։ Բեմադրությունը Տիգրան Գյուլումյանի, դերերում Մկրտիչ Արզումանյան, Արծրուն Հարությունյան, Աստղիկ Աբաջյան և այլք։ Ցանկապատ ներկայացման ժամանակացույցի մասին կարող եք տեղեկություն ստանալ Ticket System-ի Instagram-յան կամ Facebook-յան պաշտոնական էջերից և տոմսերը կարող եք գնել Ticket System-ի պաշտոնական կայքից ticketsystem.am կամ էլ ավելի հեշտ տարբերակ եմ առաջարկում՝ ներբեռնեք Ticket System-ի հավելվածը, որը նախատեսված է iOS և Android համակարգերի համար։ Ձեռքի ընդամենը մի քանի հպում և տոմսերը քո հեռախոսի մեջ են։